պրավի տղեն ու թագավերը։ Լեմալեմ չի մի պարավալը, սրան մի տղայա ունենը։ Ես տղեն ամեն օր սրա յախեն կտրմա ասմա, քնա թագավերի աղջկը ինձ մահար ուզի։ Մերա ասմա, աբալա, խիչես վետըտ կարպետիտ գյորա մեգնամ, մենք վերդի, թագավերի աղջկը վերդի, վեշ թագավերը քեզ աղջիկ կտա, վեչ էլ թագավերի աղջկը քեզ կառնի։ Թագավերի աղջկը մեր տուն ու տեղին դի թամահանիլ, թե մալ ու դովլաթին, թե մեր կարողութենին։ Մի օր էլ ռյուգյունը գալիս ատուն, ասմա, ամեր, գնացիր թագավերի աղջկանը նշան տինիլու։ Ասմա, չէ, սյա պետը քաշմա, պրավին ճարթու փշուրա։ Էքսի օրը պարավը քշերով վերակենամ, քենամ թագավերի խնամքարի վրա նստամ։ Գալիս են թագավերին, ասամ, հրե ձեր խնամքարին մի պարավ կա նստած։ Թագավերը ասմա, մի քնացեք կանչեցեք, տենանք էդ ինչ ա ուզում։ Գալիս են պարավին կանչում։ Պարավը գալիս ասամ, թագավեր ջան, ինձ մի տղա ունեմ, ամեն օր ճարթեմ փշրմա, ասմա քնա թագավերի աղջիկը ինձ մահար ուզի։ Ասմեմ, աբալա, ախր մենք վերդի, թագավերի աղջիկը վերդի, խիչես հենց պյան ասեմ, որ խելքից մոտիկ լի։ Նա թագավերի աղջիկ դյուախքատ պրավի տղա, վենց նա իր աղջկանը կտաքես, համալետ անգատ չի տնեմ, ռյուգյունիս տվելա ճարթել, փշրել, ասելա, վերեքուց քնաս վեչ, քեզ սպանին դեմ։ Թագավերը ասմա, կքնաս տղիտ կղրգես, կյա իմ կուշտը։ Պարավը գալիս ատուղն, տղն ասմա, ինչ ասեց, ասմա, ասեց, վեր ռյուգյունը քնաս իրան կուշտը։ Ռյուգյունը ես տղեն գալիս ա թագավերի կուշտը։ Թագավերը ասմա, տղա, քեզ մի պյան կասեմ, թե կատարեցիր, աղջիկս քեզ կտամ, չկատարեցիր, գլոխդ կկտրեմ։ Տղեն ասմա, ասա թագավեր ջան, տենամ էդ ինչ ես ասում։ Ասմա, փլան քաղաքի միջովը մի մեծ գետ ակենեմ, էդ գետի վրա մի մեծ կարմունջ կա, էդ կարմունջի վրա մի փայ հավաքող քոր կա, մինչև ճաշը փայը հավաքը, ճաշի ձեդը փայը անում։ Հետն էլ ասմա, էս հլա ինձ քիչ ա, էս հլա ինձ քիչ ա, եթե կրացիր մենաս, թե խիա հավաքեմ ու փայ անամ, ու խիա էդ խոսքերն էլ ասեմ, աղջիկս քեզ կտամ, թե չէ գլուխդ կտրիլ կտամ։ Ես տղեն ասմա, շատ լավ կլի թագավեր ջան։ Գալիս ատուն, մոր ասմա, ինձ մհար ճմփի պաշարշինի, թագավերը տեղ աղրգել։ ճմփի պաշարշինիլ տալի կապը մաշելակը ու ճամփայա անգինը։ Քենեմա աշխարաշխար մանկյալի, մչևը էդ կարմունջը կթնեմա։ Տենմա վեր հրես էդ քորը եկավ։ Մոտանմա հետը զրիցանըմ, ծանոթվըմ ու հրցնումա, թե խիես տեհեանըմ, խիես էդ խոսքերը ասըմ։ Ես քորը ասմա, օխտը սարի քմակին մի մեծ դյուզ կա, էն դյուզմը մի մեծ գերեզմանուտ կա, էդ գերեզմանուտը մը երկու սյուրն մարմարից գերեզմանաքար կա, մեջտեղը մի մարդ մի պարկ վեսկի շիլակին, գլոխը մի քարովնա տալի, վեսկին էլ մի, հետն էլ ասմա, էս հլա ինձ քիչ ա, թենե ասեց խիանը հեանը, արի ես էլ կասեմ խիեմ տեհեանը, թե հու չէ ասիլ չեմ։ Ես խեղշ պրավի տղեն ճամփայա անգինեմ, քշերցիր եք գալիսա, հացնել ապրցնամ ու տիլիքնել, մրքով, կանաչով, պյանով գլուխը պահմա ու քշերցիր եք քնեմա։ Օխտը սարա անցակենեմ, միջևը հասնումա այդ գերեզմանոտը ու այդ մարդին կթնմա։ Գալիսա դրա կողքին էլ անստամ, զրիցանամ, ծանոթվամ, մհես սրանը հարցնամ, թե խիասը հեանըմ ու սհե ասըմ։ Ես մարդն էլ ասմա, էդ ճամփեննի ենքան կքնաս, վեր էլ ես անտուտ ու անպուճաղ դյուզերը աչքի դրևան վեջ, ընդի անդենը սարեր են, ենքան կքնաս, մչևը հասնես սև սարը։ Էդ սարի տակին մի մարդ կա, լված կնա անըմ, պինդ քամմա ու դյուզ գյալի, հեյ անըմ։ Սարերը մանկյալի ու ռետ գյալի լված կնա անըմ, թողնե ասի, խիատը հեյ անըմ, ես էլ կասեմ, խիեմ սհե անըմ։ Ես տղենը տիան ճամփայ անգնեմ, գալիսա քշերցիրեք, սոված ծարավ, էդ դյուզերը կտրմա, հա վչ տուտն արևըմ, վչ պուճախը։ Կեցի շորերն էլ ամաշվըմ, տրխնին էլ, տհե նեղութինի միջին անջախ-անջախ գալիսա հաստմեց սարի տակը, էն մարդին կտնմա։ Մոտանմա ասմա, պարիաչողում հայրիկ, ասմա, աստուպյարին։ Ըտի նստմա տենմա ես մարդը լվացքն արավ, պինդ քամեց ու հեյ արավ։ Դյուս եկավ, դյոշերը մանեկավ
ու լետ եկավ լվաց գնալավ, հեյ արավ ու տեհե սաղորը անցկցավ։ Այդ տղեն էտորը սիրտ չի անամ տերան հրցնի, թե խիա տեհե անամ։ Վախը մասել մի ուրիշ տեղ գրգի։ Մնմա դի այդ մարդի կողքին, շերը իրար այդ հացեն ուտամ զրից անամ։ Լավ սրան մոտ կանմա։ Երկու իրեք օր մնմա, նոր վրա իրեք օրը հրցնումա ասմա, հայրիկ ջան, մի բան հրցնեմ համա նեղան ասվեջ, ասմա հրցրու, ասմա էսա իրեք օրա ես ստի եմ, դու անիլու գործ չի ունես, մենակ էտա, էտ խես տեհե անըմ, ասմա քեմ մատաղ, ամեն մարդ մի գաղտնիք ունի իրան սրտմա, վեր մնի էլա ասմ չ, մեր նմա սրտի գաղտնիքն էլ հետը, իմ կուշտը շատ շատերը եկել են հրցրել, ես ասել չեմ, համադևեր դու այդքան հեռու տեղից ես եկել, այդքան տանջվել ես, ջահել տղա ես, քեզ կասեմ։ Ես լվացքի տուն ունի, իմ ծրի տակին էլ 20 հոգի լվացքը անողնի, աշխատացնի, տեհե լավ ապրի, մի ազիզոր քյացելի բազարը մանկյալ, տեհե մլավ քուզած սյուրուն աղջիկ տեսա, սյա սրտս կպավ, էլ կրացի վեջ պուկեմ, մտածա հետո խոսա, ծանոթացա, ասեցի, ինձ կարնես, ասեց, հա, մենակ ես ինչ կանեմ, վրես խոսաս վեջ, ասեցի, լավ կլի, Էտա տերան արա, մի քանի տարի ապրեցինք, տերանից իրեք ռեխա ունեցա, շատ լավին գիրար հետ, շատ սերով, մի օր եկա տեհասյային պրազնիկ օրվա շորերը հակելա ու մեր տան ղակի ցաքուտումը վազվազան, ասեցի, աղջի, էդ քես տեհե անամ, ասեց, էս հլամին, մղեի տկաց, էլ խոսաս վեջ, անցկցավ մի քանի վախտ, մի օր էլ եկա տուն, ասեցի, հաց պի ուտենք, ինչքան հաց կար պիրավ, ստոլին վերացեց, ասեցի, աղջի, էսքան հացը խի պիրիր, հիլա ես սուպրի վրինը ուտենք նոր կպիրես, ասեց, էտել երկու, մնաց մինը, եթե քեզ զսպես վեջ, ընդիան ետը մեղքը կուշչլինքին լի, մի օր սիրտս փոխինձի խաշիլ ուզեց, ասեցի, ասոր փոխինձի խաշիլ էփի ուտենք, ճաշ վախտը եկա տուն, տեսա խաշիլը էփելա, ամանը լեկցրավ, պիրավ դրավ ղաքիս, եղներ հլենեհե պուլկավը պիրավ դրավ ղաքիս, ասեցի, խի, մի աման չի կար, վեր մեջ նիրացել, պիրել, բատա շնոր քավեր պուլկավ էր պիրիր տրիր ղաքիս, ասեց, էտել իրեք, մեղքը կուշիլինքը, ասեց ու ինքն էլ ռեխանց հետ կորավ, են լվացք անողնիս էլ քյացին, մնացի ես մենակ, ստիպված ես սկսեցի լվացք անիլը, գլոխս պահիլը, հելեքնում եմ լվացք անը, ինքն էլ ռեխեքն էլ ինձ կանչում են, ծեները ընգնում անգաճովս ու ընգնեմ, եթե մտիկ անը, տենում եմ օգմի չկա, մինեն սարիցնած են են ունկյալի մինես, են սարն եմ քնեմ, զատ չեմ քնեմ, են սարն եմ քնեմ, զատ չեմ քնեմ, դրա մահար էլ ես էս սարն եմ վաստալի, են սարն եմ վաստալի, այդ խեղճ տղենը տի անկյալի սա ետ, են վեսկին ու կիլոխը կերեզմանի քարերը տվողի կուշտը, ասմա հայրիկ, քինացի են մարդի կուշտը, ասես թե սհե սհեպյանի մահար, ես վազ եմ տալի են սարը, են սարը, սա էլ ասմա քեմ մատաղ, դե լավ անգաշտի, ես էլ իմ կլխի դարդը պատմեմ, ես մի շատ հայտնի բեզրգյան եմ լել, մի տարի կնգյանս ու 12 տրեկան տղիս, թողարի, քյացի արտրի, գործը շատ հարմար ու աչողակ քինաց, շատ ժամանակ անցկցավ, տուն չի եկա, թե վենց էր 8 տարին անցկցել, ես էլ չեմ միացել, 8 տարի անցկցավ, վրա 9 մը եկա տուն, քշերվա կիսին եկա տուն, ակոշկիցը մտի կարի տեսա մի ջահել տղա կնգյանս չի տարել ու քնել, աչկերս տեռավ 4, էլ մտքովս անց չի գցավ, թե սա իմ տղեն կլի, դեհե բոյո բուսով մեծացած սյուրունացած, գիտի թե հլայն 12 տարեկան ռեխենա, կտաղացի պես թուրը քաշեցի ու երկուսին էլ սպանեցի, հմի ես օթախնեմ մտնամ, ռեխիս մանկյալի կավեջ, են օթախնեմ մտնամ մանկյալի կավեջ, ասմեմ տեր աստոց, վեր դիկլի տղես, էդ կես քշերին քյացի իրան մոքրի տուն, ասեցի, ռեխեսը տիա, ասեց, բատանը չէր, ասեցի, չէ, մի մարդ կար նրա ծոցին, երկուսին էլ սպանել եմ, վերտեհե ասեցի, դեհանք ծվալա դյուս տարան ու եկա, էտա ատի կլխի ինգյա, վերետ իմ տղեն ալել, սկսեցի կլխիս վեթակիլը, մազերես պրճոկիլը, համադեել ինչ, պենը պենից անցեր գցել,
Պիրի երկուսին էլ առոգ, փաղոգ, վերունիլ տվի, լավ թանգանոս նախշուն քարեր վերերնուն կցիլ տվի, ու այն պիրածը սպարկով վեսկին շիլակեցի, էկ այս երկու քարի ղաթը։ Այն օրից դեսը գելոխս էլ քարերովն եմ տալի, այն պիրած վեսկին էլ, հետն էլ ասմեմ, «Էս հլա ինձ քիչ ա, էս հլա ինձ քիչ ա»։ Այստեղեն ստիան կյալիսա են կարմնջի գրի քորը կշտո։ Ասմա, «Հայրիկ ջան, նհանք սհե սհե ասեցին»։ Սհել ասմա, «Քեմ մատաղ, ես իրեք հարիր ուղտ ունի, նհանցով քաղաքից քաղաք քրեհով ապրանք տանի, փող աշխատի ու լավ ապրի»։ Օրերից մի օր մի մարդ եկավ, ասեց, «Արի ինձ մհար քրեհով ապրանք տեղափոխի»։ Հիսուն ուղտ վեկալա քյացի, բեռնեցինք ու ճամփա անգյան։ Հմի գիտեմ չեմ, թե ինչ հատ է հանց բերները։ Վեր հասանք մի քոլի մեջ, սյա աղը կնգյավ ասեց, «Ես ես ճամփին լավ ծանոթ եմ»։ Ես քիմակիցը սկսեցի բերները մտիկանիլը։ Մտիկարի տեհա 25 ուղտի բերը վեսկիա, մեկ էլ է ուրիշ ապրանքա։ Մտքովս անցկցավ, մի խայնութին ասեցի, «Դրան սպանեմ, ինձ մնա այդ վեսկին»։ Աղը կնգյա եկա հասա դրան, ասեց, «Աղբեր, լավ բան չի մտկովը տանցկենը, են հինգ ուղտի պերը քեզ կտամ»։ Բրախեցի, մխելի էլ եկանք։ Ասեցի, «Խի, վեր չիմ իմնալեմ, ինչ ալեմ, պետք է ես սրան սպանեմ»։ Ասեց, «Աղբեր, կեշութին է լավ բան չի, թող 10 քեզ լի»։ Էտ այ իմ մտկերը փոխիլով, դա իրան պերները ինձ տալով հասավ միջև վերջը։ Ասեց, «Աղբեր, նամարդութին միանին, 25 պերն էլ քեզ լի»։ Մտքումս ասեցի, «Բայն 25-ը ով ագիդեմ նրանց բեռները մի ինչ էր կապահած»։ Էլ միտք չի արի դրա խոսքերին, թուրը քաշեցի, ուզեցի սրա գլոխը թրցնեմ, դրա ծոցիցը մի հուրհրատին տվող պենտյուս թռավ։ Ղաքիս վերինգյավ ու հետս խոսսավ, ասեց, «Աղբեր, ինձ վեկալ աչկերիտ կսի, տափիտակին ինչքան վեսկի կա կտենաս ու կհանես»։ Հլե դրան վեկալա կսեցի աչկերիս, թե չէ, ճուղ աշկս էլ քորացավ։ Նյաուղտերս առավ ու քինաց, ինձ հիլարավ էդ վյրու-վյրու քոլերի միջին, թե ինչ հալով ես հասա ես քաղաքը էլ ասիլու չի։ Են օրեն դեսը ես կարմնջի կլխին փայ եմ հովակըմ ու աղքատներին փայ անամ, հետն էլ ասեմ, «Հլա ինձ քիչ ա, ես հլա ինձ քիչ ա»։ Թե խիչի ես էդ մարդի ասացնին համաձայնվի, խի ես տեհե նամարդութին ուզի անեմ։ Այդ տղենը տիան կյալիսա թակավերին չի մին-մին պատնա, թե մչև վեր դիակյացել, ումա պտահել, ով ինչա ասել։ Թակավերը տենմա վրես տղեն շատ ղոչաղ, համբերող տղայալ է, շատ նեղութին նիա պտահել, ասմա, «Աղջիկս քեզ հալալա»։ Աղջիկը տալիսա սրան, օխտը օր օխտը կշեր հարսանի կենանամ, ուտամ խամամ քեփանամ, նհանք հասնմեն իրանց մուրազին, դուք էլ հասնեք ծեր մուրազին»։